Վատիկանի թանգարաններն են մոլորակի ամենահարուստ պահոցներից մեկը։ Աշխարհի ցանկացած երկիր կերազեր այստեղ սեփական ցուցանմուշն ունենալ։ Այսօրվանից այստեղ կլինի հայկական ցուցանմուշ խաչքար, որն ունի չափազանց հարուստ ու չափազանց հուզական պատմություն։ Ռոմ, Սուրբ Պետրոսի տաճար։ Հենց այստեղ է առաջին անգամ հայտնաբերվել 1246 թվականով թվագրվող հայկական հոյակերտ խաչքարը։ Այն գտնվել է տաճարի վերակառուցման ընթացքում 17-րդ դարի կեսերին։ Խաչքարի ճակատագիրն այնուհետև բավական բարդ է ու խճճված։ Շուրջ երկու դար այն ժամանակավոր ապաստան է գտնում տարբեր թանգարաններում, այդպես էլ չունենալով իրեն արժանի մշտական ցուցադրության վայրը։ Եվ միայն հիմա, երկարատև դեգերումներից հետո այն տեղադրվում է մոլորակի ամենահռչակավոր ամենահարուստ թանգարաններից մեկում՝ Վատիկանյան թանգարաններում։ Վատիկանյան թանգարանները մի քանի թանգարանի միասնական և ընդհանրական անվանումն է։ Օրական միջինը 20,000 այցելու, Պիկասոյից ու Շագալից սկսած մինչև եգիպտական փարավոնների մումիաներ, Ռաֆայելի հավերժական գլուխգործոցներ ու բնականաբար Միքելանջելոյի Սիքստինյան կապելլա, որը տեսնել ձգտում է Վատիկան այսելած ցանկացած զբոսաշրջիկ։ Հայկական խաչքարը տեղադրվում է Սիքստինյան կապելլայի հարևանությամբ։ Հայաստանի Հանրապետության նախագահը Վատիկանի նահանգապետ կարդինալ Ջուզեպե Բերտելլոյի, Վատիկանյան թանգարանների տնօրեն պրոֆեսոր Անտոնիո Պաուլուչի և սեկցիոնի ղեկավարների ուղեկցությամբ շրջում է թանգարանի տարածքում։ Րոպեներ անց խաչքարի ցուցադրության բացման արարողությունն է։ Խաչքարի վրայի փորագրությունները հրաշալի պահպանվել են, որոնցից կարելի է դատել, որ այն ստեղծել է Ոմն Մխիթարի և նրա ծնողների պատվին։ Կանգնեցավ խաչս ի բարեխոսություն Մխիթարա և ծնողած յուրաց։ Պատմաբաններն ու մասնավորապես Բոլոնիայի համալսարանի հայագիտության ամբիոնի վարիչ պրոֆեսոր Աննա Սիրինյանը վստահ են, որ խաչքարի փորագրությունները նաև տեղեկատվություն են տալիս այն մասին, թե ով է ստեղծել այն։ Հայության Ստեփանոսի Ղազարա Բալեցո։ Հետևաբար այս խաչքարից նաև տեղեկանում ենք, որ այդ ժամանակվա հայ համայնքի ղեկավարը այս Ստեփանոսն է։ Միջնադարյան հայկական գլուխգործոցն այսպիսով Վատիկանում գտնում է իր մշտական բնակության վայրը, իսկ այն տեսնելու հնարավորություն այսօր ամեն օր տասնյակ հազարավոր այցելուներ կունենա։ Ներկաների խոսքում բնականաբար հիմնականում շնորհակալությունն է ուղղված մարդկանց, որոնց ժանքերով հնարավոր եղավ իրականացնել այս ամենը։ Ի դեպ, խաչքարի ներքևի հատվածում լատինատար գրառում էլ կա, որը նշանակում է, որ խաչքարն օծված է, հետևաբար նրա մոտ կարող են աղոթել բոլոր քրիստոնյաները։ Հայաստանի ղեկավարը դատարկաձեռն չի ժամանել Վատիկանյան թանգարաններ։ Նախագահ Սարգսյանը թանգարաններին է նվիրում հայ ժամանակակից ստեղծագործող Կարեն Բաղդասարյանի բրոնզաձույլ գործերից մեկը, նշելով, որ իր համոզմամբ դրա համար լավագույն տեղը Սուրբ Աթոռն է։ Վատիկանի նահանգապետն ու թանգարանների տնօրեն իրենց հիացմունքն ու շնորհակալություն են հայտնում նախագահ Սարգսյանին գեղեցիկ նվերի համար, որ հերթական վկայությունն է հայ Վատիկանյան իրապես ջերմ ու իրապես բարեկամական հարաբերությունների, որոնք ձևավորվել են մեկ ընդհանուր գաղափարի՝ քրիստոնեության շուրջ։ Գևորգ Ալթունյան, Կարեն Ազատյան, Վարդան Պետրոսյան, Առաջին ալիք, Վատիկան։